Նոր ջրատար համակարգի կառուցողական աշխատանքները հասել են Նինոց Մինդայի Ճոճաշեն թաղամաս։ Տևական անձրևներից և վատ եղանակային պայմաններից հետո կրկին վերսկսվեց նոր ջրատար համակարգի անցկացման աշխատանքը։ Այսօր մեր նկարահանող խումբը ներկա գտնվեց Ճոճաշեն թաղամասում և նկարահանեց տեղում իրականացվող աշխատանքները։ Ժամը 7-ին, 7-ին տորի 3-վա 6-ը, 6:30-ից հետման ունենք։ Բայց այդ օրերը պաստան, իշ կորեսիք է սկսել են շինարարությունը, հիմի ջուր ունենք, իսկ հետից առաջ չունենք։ Լավ է, եթե նորմալ են, լավ է, իսկ եթե իմիջ ալյոս տեղ են, թող չեն են։ Իսկ ինչ կմեկացեք են մասին, որ պիտի ջրաչափեր տեղադրեն, որ սենք տեղ։ Եթե ջրաչափը տանեն պիտի, ընդհանուր ժողովրդին լավ կեղնի, որ ջուր կունենան։ Իսկ եթե մենակ ջրաչափը տանեն իրենց օգտին, այդիկ հետ ծերնդու է չէ ժողովրդին։ Գիտեմ, ջրաչափը այն բանի համար գտնեն, որ օբշի ժողովրդին ջուր են։ Իսկ ջրաչափը, եթե մեր իրենք փող առնելու համար է, չէ, այսինքն շինարարություններն իշխորը սկսել են օրը, ասք հիմի ջուր կունան, բայց հետից առաջ չէ։ Նախ ասեմ, որ երկրորդ անգամ կրկնեմ, մեր աշխատանքը շատ լավ աշխատանք է ու շատ կարևոր աշխատանք ժողովրդի համար։ Ես պատկերացնեմ, որ եթե այդքան բասեյններ կավելանա ու այս ձևի ջուրը կքաշենք մենք, ժողովուրդը ապահովված կլինի ջրով։ Դե եթե շրջանի մեջ էլ ջուր գա, գազ գա, լույս գա, կոյուղի գա, ուրեմն դա կարելի համարել իրոք քաղաք է, մեր քաղաքը։ Հիմա ինչ վերաբերում է մեր կատարած աշխատանքների համար, երևի մենք 1/4 արդեն շրջանի տրությամբ կատարել ենք աշխատանքը, ուրեմն Ազատության փողոցը վերևից լրիվությամբ վերջացրած է, Չարենցը վերջացրած է, Ռուսավելին վերջացրած է, Հովսեփյանը վերջացրած է լրիվությամբ մինչև Սվետաֆորը, մինչև մեր կենտրոնական փողոցը, Պուշկինը վերջացրած է, Սպանդերյանը վերջացրած է դպրոցի ուղությամբ, Շահումյանը լրիվությամբ վերջացրած է։ Հիմա էլ մտել ենք Ճոճաշենը, որը չնայած որ շատ դժվար է, նեղ են փողոցները, ափսոս են փողոցներում քանդում ենք, որովհետև լավ ասֆալտ էր կառուցված, մեր շրջանը մտածեցինք, որ արդեն ճանապարհի հարցը լուծված է, բայց ցավոք մենք քաղաքին քարուքանդ կենենք, որովհետև այդպիսին է մեր աշխատանքը։ Շատ դժվարություններ երազանք, գետնիտակ կա գոյուղի, գետնիտակ կա գազ, գետնիտակ կա ջուր, հին ջուրը, կա կաբել, որը հեռախոսային է, այդ բոլորը մենք զգուշությամբ անցնում ենք, որպեսզի չվնասենք, կամ վնասելու դեպքում մենք անմիջապես վերականգնում ենք դրանք, նույն օրը, նույն ժամերի ընթացքում մենք վերականգնում ենք այդ ամեն ինչը։ Ուրեմն կատարում ենք շատ բարի ու լավ աշխատանք շրջանի համար։ Ղեկավարությունը ունենք տղաներ, որոնք էլ ըմբռնումով են մոտենում ամեն մի գործին, ամեն մի բնակչին, եթե հանկարծ շոչի գրասենք հաշվիչը հաշված է ինչ-որ մի անհարմար տեղ, որը իրան հեռու է պրոյեկտով, մենք աջակցում ենք ու տնում ենք այնտեղ, որտեղ իրանց հարմար է։ Ուրեմն մեր կատարած աշխատանքը ես կհամարեի, եթե ոչ գերազանց, ապա լավ։ Նոր ջրատար համակարգի անցկացման աշխատանքների ընթացքում հարկ եղավ ասֆալտը կտրել և փորել մոտ 2 մետր խորությամբ։ Տվյալ աշխատանքներից հետո ճանապարհները կորցրին իրենց հարթ և գեղեցիկ տեսքը, դարձան դժվարանցանելի։ Հարցազրույց ունենալով տնօրենի հետ տեղեկացանք այն մասին, որ աշխատանքների ավարտից անմիջապես հետո պետք է կատարվի ասֆալտի բարեկարգում։ Իսկ այժմ ընկերության կողմից վստահված մասնագետները և բոլոր աշխատակիցները բարեխղճորեն կատարում են իրենց աշխատանքը, որպիսի մինչև եղանակների վատանալը հասցնեն կատարել այն ամենը, ինչ նախատեսված է ավարտել այս տարի։ Պերիոդիչեսկի պավսեմ լինիամ իձյոտ ռաբոտի, իվ գորաձե, իվ սե մագիստրալի, իս մինդած խարո, իս կատնատու, իս հեշտի, Ну, это зависит от погоды еще. До скольки можем работать, уже будем работать. Хотим, чтобы в следующем году все это закончить, все эти работы.
заканчивать, да, в ближайшие дни начнем, здесь уже асфальтные работы тоже начинаем, здесь в городе. Так что от погоды все зависит. Почти вместе с городом и те магистрали приблизительно будет где-то 50-53 километров. Много осталось, но почти до половины в этом году дойдем. Այն որ մոտ ապագայում մեր շրջանը կունենա շուրջօրյա մաքուր խմելու ջուր, դա շատերի երազանքն է։ Կատարվում է հսկայական աշխատանք, որը վերջապես կլուծի մեր շրջանի վաղեմի խնդիրը. Խմելու ջրի անբավարարությունը կմնա անցյալում։